Ողջունում եմ ձեզ սիրելիներ։ Ուրախ եմ, որ մենք մեր հերթական հանգրվանին ենք մոտենում, մեր հերթական քննարկում համաժողովին, ընթերցանության առաջին երկրորդ մնացորդած գրքերը՝ Եզրաս, Նեհեմիա եւ Եսթերի գիրքը։ Հույս ունեմ, որ մնացած ժամանակահատվածում կհասնեք ավարտել Եսթերի գրքի ընթերցանությունը, անպայման լսեք բացատրական դասը եւ հարցերով համեցեք Երևան Շերամի 88 հասցեում, Գուսան Շերամի 88 հասցեում, Էմանուել Եկեղեցու մեծ դահլիճում ժամը 3:04-ից 6:00 մեր համաժողովին։ Նաև կարող եք միանալ առցանց, ուղիղ եթերի հեռարձակում կլինի, եւ սիրով սպասում եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցում են Աստվածաշունչը 1 տարում նախաձեռնությանը, եւ գիտեք, որ հատուկ զգուշացնում ենք ամեն անգամ, որ սա Էմանուել Եկեղեցու հավատացյալների համար է, բայց յուրաքանչյուր ոք այլ եկեղեցիներից, ովքեր կունենան իրենց հովվի օրհնությունը, կարող են գալ, մասնակցել կամ առցանց հետևել, հարցեր տալ։ Այնպես որ հրաշալի ընթացք ենք անցնում միասին, եւ թող Աստծո օրհնությունը լինի բոլորիս հետ, եւ Սուրբ Հոգին իր խոսքի միջոցով մեր սրտերին մխիթարություն քաջալերանք եւ հոգեոր գիտություն ավելացնի։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ որքան էլ մեր գիտությունը ավելանա, թող Տեր Հիսուսի խոսքերը հիշենք, որ խոսքը ոչ միայն լսողներ լինենք, այլև կատարողներ։ Աստված օրհնի ձեզ։